Մարդը ինչպես եւ ինչից հասկանա եւ գիտակցի, որ ինքը հոգեբանի կարիք ունի։ Ոնց հասկանա։ Դե եթե ինքը չի կարող որոշի իրան հարց։ Իհարկե, հոգեբանը կարիքը երկու ամեն մարդու ունի։ Այո։ Եթե դու գնում ես հարևանի մոտ կիսվում, դու կոզեր ես բաժանում։ Հետո վաղը ինքը քեզ նայում է կամ որպես հիվանդ, կամ որպես դատարկ, որովհետև ինքը քո գաղտնիքդ իմացավ, ինքը իմացավ, որ դու հիվանդ ես, ինքը իմացավ, որ թույլ ես, ինքը իմացավ, որ դավաճանել ես, օրինակ, ինքը իմացավ, որ գողացել ես, ինչու կոզերի բաժանես։ То есть կիսվել ավելի լավ է հոգեբանի հետ, դե իհարկե ես հոգեբան չեմ, բայց խորհուրդ եմ տալիս՝ մի կիսվեք հարազատների հետ, բարեկամների հետ, ընկերների հետ մի կիսվեք, որովհետև ապագայում կամ հետագայում ավելի լավ չի դուխ տաք մարդկանց։ Եղավ, շնորհակալություն։